Հայաստանի կենտրոնական հատվածում է գտնվում Խոսրովի անտառ պետական արգելոցը։ Շուրջ 23000 հեկտար տարածքը ներառում է հազվագյուտ կենդանիների ու բույսերի մի ամբողջ համակցություն, որոնց շատ տեսակներ ցավոք ներառված են Հայաստանի Կարմիր գրքում ու Բնության պահպանության միջազգային միության Կարմիր ցուցակում։ Արգելոցի պահապանները ամենօրյա ռեժիմով տասնյակ կիլոմետրեր կտրում են անցնելով լանդշաֆտային բարդ տեղանքով, հետևում կենդանիների տեղաշարժին ու առանձնահատուկ սրտացավությամբ խոսում իրենց աշխատանքի ու եզակի այս բնության պահպանության անհրաժեշտության մասին։ Աշխատել եմ 25 տարի տեսուչ, 5 տարի տեղամասի պետ եմ արդեն, մանկությունից մեծացել եմ Բնության գրքում, մինչև այդ հայրս ա եղել, ունեմ հիմա 7 աշխատակից, ամեն մի աշխատող իր տեղամաս ունեն հատկացրած, առավոտյանից մինչև երեկոյան 7-ը աշխատում են իրենց տարածքում։ Ես ուրախանում եմ, որ ջահելությունը գալիս ա բնություն, աշխատելու համար։ Հիմա որ նոր են մտնում աշխատանքի, տարբեր տեղերից են, տարբեր գյուղերից են, տանում եմ, սովորացնում եմ, արահետներն ենք ցույց տալիս, հին աշխատողին իր հետ են ուղարկում, իջև սովորացնում ենք, արդեն ամեն ինչ նորմալ է։ Ընտելանում է նման Բնության աշխատակից։ Բնությունը մարդու կյանքն է, իմ համար Բնությունը իմ կյանքն է։ Ասնա 6 թվից աշխատում եմ Խոսրովի անտառում, որպես տեսուչ, սիրել եմ անտառը, բնությունը, փոքր ժամանակից դել հետաքրքրել է անտառը ներսից տեսնել, իր բնությունով, իր լեռնային աշխարհով։ Բնությունը այնպիսի բան է, որ պետք է ամեն անգամ բացահայտես մի նոր բան, կլինի թռչուն, կլինի ծառատեսակ, կլինի բուսատեսակ, կենդանիներ, ամեն օր նոր բացահայտումներ ես ունենում անտառում։ Իսկ մեր Խոսովները եզակի է իր բնաշխարհով, իր լեռներով, իր ծառատեսակներով, բուսատեսակներով։ Առավոտյան ալից ենք տեղամաս, որը ձիով, որը մեքենայով, տարածքն ենք ոտքով հսկում, կասկածելի տեղերն ենք ման գալիս։ Դե մենակ չենք դուրս գալիս տարածք, անտառ հիմնականում լինում ենք երկու հոգով պարտադիր է, որտեվ անտառի մեջ ամեն ինչ էլ սպասելի է։ Բարձանում ենք, բարձունքում նստում ենք, որ կենդանին մեզի չնկատի, որ մենք կարողանանք իրան ֆիքսել։ Անտառն ենք ուսումնասիրում որսագողից, ծառահատումներից, կամերաներ ենք դնում, ֆոտոլավուշկեք են, դրանցն ենք ուշադրություն դարձնում։ Լինում է կենդանին վնասում է, գալիս ենք նայում ենք, ինչ կենդանի է նկարվում, ինչ են, շատ կան կենդանիներ։ Ամեն երկու շաբաթը մեկ դրանք անում ենք, ուղարկում ենք վարչական վերշենք, ստուգման կենդանիներին։ Ամենաշատը ուրախանում ենք ընձեռառյուծից, ամեն անգամ նկարվելուց։ Առաջ անգամ էլ որ տեսանք, շատ ուրախացանք ընձեռառյուծին, որ տեսանք։ Սպասում էինք, ասում էինք կա, բայց չէինք կարող ֆիքսենք իրան։ Դու ինքդ ուրախանում ես, որ դու աշխատում ես մի տեղամասում, որտեղ կա կենդանին, աշխատում է ու ինչ-որ մեկին էլ ապացուցելու ցույց տալու բան ունես, դա մի քիչ անբացատրելի ուրախություն է։ Հիմնականում արդեն ուզում ենք պահպանենք, որ գոնե մի քիչ շատանան։ Խոսրովի արգելոցում լինում են տուրիստական այցելումներ, մեր գիտական աշխատողների հետ այցելում են անտառ, իրենց տեղանքներն ենք ցույց տալիս, բնության հետ ենք ծանոթացնում, կենդանիներին, թռչուններին, կանոններն ենք բացատրում իրենց։ Պատահում է, որ ձիերով շրջում ենք անտառում, կարելի ասել մի 10 կիլոմետր, 15 կիլոմետր, ընդհանուր լեռներով, ձորերով շրջում ենք։ Տպավորությունները միշտ բարձր են լինում իրենց, գոհ են։ մեր կատարած աշխատանքից, ինչպես նաև գիտական աշխատանքից։ Ռեյնջեր աշխատելու համար պետք է լինես ֆիզիկապես ուժեղ, տարածքին ծանոթ, որոշ չափով կենթանուց հասկանաս, իմանաս որ կենթանին որտեղ է լինում, որ վտանգներից խուսափես։ Տեղանքը շատ բարդ է, ֆիզիկական տվյալներ ընդհանուրապես, իա բարդությունները ամեն ինչ ունի, նույնը բրդեի վաղտ շատ դժվար է, մի 3-4 անգամ բարձրանալ, իջնելը մոտիվացիան հենց է գնացել, որ ծնողս աշխատել է շուտվանից, հայրքիս հետ եկել գնացել եմ, ստե տեղանքից որոշ չափով տեղակ եմ եղել, այնց էլ փորձեցի, ես էլ իա կիսաթողած աշխատանքը շարունակեմ։ Օրինակ շատ հպարտ եմ, որ վաղմիսօր իմ երեխան կմեծանա, հորից բյորել ինքը կուզի կաշխատի, որ գիտի իր ծնողը ստեղ ունի ներդրում։ Հայրս էլ է եղել անտառապետ, արել է ինչ-որ բաներ անտառի համար, հիմա ես եմ աշխատում պահելով, հսկելով, որ զարգանա մեր թե կենդանական աշխարհը, թե բնությունը, ամեն ինչը, անտառի հետ ինչ կապված է, ուզում ենք, որ շատ լավ լինի։ Մենք Խոսրովին պետք է նենց պահենք, որպես մեր տունը լինի, իր այգին էլի, ամեն մեկ իր այգին մշակում, տեսնում, կարելի է այս այգու հետ, այս ծառի հետ խոսալ, մի ծառը մի մարդ է, իմ համար։ Ես բոլոր ժողովրդին կարամ ասեմ, մարդկանց ասեմ, ընկերներին ասեմ, երիտասարդներին ասեմ, բնությունը իրանց հարստությունը, թող պահեն, պահպանեն, վնաս չտան, հազարավոր մարդիկ կան։ Եթե ամեն մեկը մի ծառ կտրի, 1000 ծառ կան, այս քամին ու այս ծառը բերում է, մենակ իմ համար չի բերում, ժողովրդի համար էլ է հարստություն։